Մեկին տեսա մեղավոր, զենքեր սարազորավոր, սկսեցի հալածել, աստծո տանից դուրս հանել. Նրան սխալ հանեցի, մեղքերն ի ցույց դրեցի, նա ողբում էր ու լալիս, գութը ինձ մոտ չէր գալիս. Ցավն ուրիշի ոնց տեսնեմ, նրա վերքն է անամոգ, երբ նա գերի է չարին, իսկ ես կույր եմ անողոք. Պատվախնդիր մարդ եմ ես, մտածում եմ հենց այսպես, մեղավորը տեղ չունի, նա մեզ խայտառակ կանի. Նախանձավոր եմ գուցե, որ բոլորը սուրբ լինեն, ես ինձ արդար եմ տեսնում, ուրիշին եմ հալածում. Հանկարծ հայտնվեց Տերը, գրեց հենց իմ մեղքերը, որոնց երբեք չէի տեսնում, ուրիշին եմ քարնետում. Խոսեց Հիսուսն ու ասաց. Դու արդար ես ով հոգի, որ իմ տան թույլ գառնուկին, դուրս ես անում, որ գնա, գայլի կերակուր դառնա. Հիվանդին լոգ դեղ է պետք, որ վերքերը լավանա, իսկ դու վերքին աղցանում, իմ տանից ես դուրս հանում. Հիվանդն է տան մեջ բուժվում, ոչ թե կեղտոտ փողոցում, թե չես կարող բժշկել, լավ է քեզ մի կողմ քաշվել. Գուցե վարժապետ լինես, բայց ոչ հայր դեր Հիսուսով. Ես ծնել եմ և հայրեր, որ քայլում են իմ խոսքով. Կան բժիշկներ իմ տան մեջ ու հովիվներ հոգատար, դրսից գարիս կբերեն, ցավերին դեղ կդնեն. Ամեն ոգթող լավ խորի և ընկածին վեր հանի, դա է ասում Սուրբ Գիրքը, թող չաշխատի քո միտքը. Ամեն մեկին տեսնում եմ, թող քարքարնեն հարվածեն, սուրբ գրային խոսքերով բժշկեն ու տուն բերեն. Ամեն մարդ իր վարձքն ունի, օրը կգա հատուցման, իրար ցավակից եղեք, արժանացեք փրկության. Amen.